Սիրիական դերձորում ամերիկյան օդուժի հարվածի հետևանքով 62 խաղաղ բնակիչ է զոհվել։ Սանագործակալությունը հայտնում է, որ զոհվածներից բացի տասնյակ վիրավորներ կան։ Ամերիկյան կողմից հայտնել են, որ այժմ ստուգում են տարածված տեղեկությունները։ Ռուսական զինուժի գործողությունների արդյունքում Սիրիայում 3 տարում ավելի քան 87,500 զինյալ է ոչնչացվել։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի պաշտպանության նախարարը։ Սերգեյ Շոյգուն նշել է, որ այդ ընթացքում ազատագրվել է 1411 բնակավայր։ Շոյգուի տվյալներով ներկայում Սիրիայի տարածքի մոտ 95%-ը ազատագրվել է ահաբեկիչներից։ Աֆղանստանի մայրաքաղաք Քաբուլում խորհրդարանական ընտրությունների օրը 3 պայթյուն է որոտացել։ Բոլոր պայթյունները գրանցվել են ընտրատեղամասերի անմիջական հարևանությամբ։ Մոտ 30 մարդ վիրավոր է, զոհվել է 1 երեխա։ Ծայրահեղական խմբավորումներից ոչ մեկը դեռ չի ստանձնել հարցակումների պատասխանատվությունը։ Դոնալդ Թրամփը և Վլադիմիր Պուտինը հնարավոր է հանդիպեն հաջորդ ամիս։ Բլումբերգը հղումանելով ամերիկյան վարչակազմում բարձրաստիճան պաշտոնյային գրում է, որ դա կարող է տեղի ունենալ Փարիզում զորահանդեսի ժամանակ կամ Բուենոս Այրեսում, որտեղ անցկացվելու է մեծ քսանյակի գագաթնաժողովը։ Պաշտոնյան նաև հայտնել է, որ Վաշինգտոն այցելելու Թրամփի հրավերը Պուտինին ուժի մեջ է։ Մակեդոնիան կկոչվի Հյուսիսային Մակեդոնիա։ Նախկին Հարավսլավական Հանրապետության խորհրդարանը կողմ է քվեարկել երկրի անվանափոխման օրինագծին։ Այժմ օրինագիծը պետք է ստորագրի երկրի նախագահ Գյորգե Իվանովը, որը մշտապես դեմ է եղել անվանափոխությանը։ Երկրի անվանումը փոխելը հարևան Հունաստանի պահանջն է, որը պնդում է, որ Մակեդոնիան Հունաստանի հյուսիսում գտնվող պատմական շրջանի անունն է։ Վիճահարույց հարցի պատճառով Աթենքը արգելափակում էր Մակեդոնիայի անդամակցությունը Եվրամիությանը և ՆԱՏՕ-ին։ Հնդկաստանի Ամրիտսար քաղաքում գնացքը մխրճվել է մարդկանց բազմության մեջ, մահացել է 61 մարդ, ավելի քան 70-ը վիրավոր են։ Իշխանությունը հայտնում է, որ զոհերի թիվը կարող է աճել։ Զոհվածների ընտանիքներից յուրաքանչյուրը $6,800 փոխհատուցում կստանա։ Վարդան Հովսեփյան, Այլուր։